Սիրելի հայրենակիցներ, ավարտին եմ մոդենում 2022 թվականը։ Շուտով մտնելու ենք 2023 թվականի տիրույթ։ Բոլորիս ցանկանում եմ շնորհավորել Գալիք նոր տարվա արդիվ։ 2023 թվականին ցանկանում եմ աշխարհում եւ հատկապես Հայաստանի Հանրապետությունում Արցախում տիրի խաղաղություն։ 23 թվականը կցանկանայ, որ լինի մեր ժողովրդի համար միասնականության ժողովելու միահամուր կերպով մեր արչև ծառացած բարդ ու դժվարին խնդիրները լուծելու տարի։ Հատկապես ցանկանում եմ շնորհավորել այսօր մեր սամանները պահպանող, պաշտպանող հայ զինվորի նոր տարին, ցանկանալ նրան խաղաղ երկինք եւ միայն ու միայն անկրակոց հայրենիքի պաշտպանություն։ Շիրակի պետական համալսարանի հարկելի գործընկերներ, սիրելի ուսանողներ, մաղթում եմ բոլորիս 23 թվականին մեծ նվաճումներ, նորանոր հաջողություններ ուսանողներին, որակյալ կրթություն, գործընկերներիս ընտանիքում խաղաղություն, սեր, միաբանություն, հայոց աշխարհին ևս մեկ անգամ խաղաղություն եւ հզորացում։ Շնորհավոր ամանոր, երբ սուրբ ծնունդ։